16 թվականից դեռևս ապրիլյանից, երբ որ արձանագրեցինք դաշնագույն պատերազմական հանցագործություններ եւ քաղաքացիական անձանց նկատմամբ եւ գերիների, այսինքն ծառայողների, ովքեր որ հայտնվեցին Ադրբեջանի հսկողության ներքո, ու թեև ներկայացվել էին անհատական գանգատներ մի հետ, մինչ օրս դեռևս դատավարժի սպասում ենք, դա էլ է մի առանձին հարց, որ ԵԴ-ի շտաբում արձանագրել այդ խախտումները, պատշաճ արձագանք, քանի որ չի տրվել այդ վարքագծին Ադրբեջանի, դա իրականում թույլ տվեց 20 թվականին շատ ավելի լայնածավալ եւ բազմաթիվ հանցագործություններ գործել պատերազմական, ու 20 թվականից ի վեր մենք որպես կազմակերպություն, գործընկեր կազմակերպությունների հետ մի քանի փաստահավաք մշտադիտարկում ենք իրականացրել, որի շրջանակներում արձանագրել ենք բազմաթիվ պատերազմական հանցագործություններ, որոնց հիմնական թիրախը կամ սուբյեկտը, դոժողը հենց երևարված զինծառայողներն են կամ քաղաքացիական անձինք։ Ավելին 20 թվականին մեր գործը շատ ավելի հեշտացրել էին հանցագործները, այսինքն այն զինծառայողները, ովքեր որ կատարում են այդ հանցագործությունը, որտեղ նկարահանում էին ու բաց աղբյուրներից արդեն այդ ապացույցները շատ հեչ հասանելի էին։ Մեր փաստահավաքի նպատակներից մեկն էր աջակցել եւ ներպետական քննությանը, այսինքն Հայաստանում իրականացվող քննությանը եւ միջազգային հարթակներում համապատասխան մեխանիզմներում, որտեղ որ պետք կլինի։ Այս առումով կուզենամ երկու դիտարկում անեմ, լուրջ մտահոգություններ ունենք այս պահին ներպետական մակարդակում իրականացվող քննության արդյունավետության հետ կապված, հաշվի առնելով բարձրաստիճան պաշտոնատար անձանց հայտարարությունները, որ երկկողմանի պայմանավորվածության ջենտլմենական համաձայնության համատեքստում դադարեցնում է միջազգային հետախուզումը այդ ենթադրյալ պատերազմական հանցագործությունների վերաբերյալ, այդ թվում այն անձանց, ովքեր որ նույնականացվել են որպես գերիների նկատմամբ հանցագործություններ կատարողներ, այդ թվում նաև սպանություն։ Սա մեզ համար լուրջ մտահոգություն է, որ ներպետական մակարդակում այլևս որևէ արդյունավետ քայլեր չեն ձեռնարկվելու բացահայտելու այդ անձանց ու ենթադրաբար խաղաղության պայմանագրի ուժի մեջ մտնելու եւ կոմունիկացիաների բացման համատեքստում կարող են այդ անձինք անգամ այցելել Հայաստան եւ անպատիժ մնալ եւ որևէ խնդրի չբախվել։ Երկրորդ հարցը, որին կուզենամ անդրադառնամ, վստահ եմ կխոսի դեռևս միջպետական գանգատների հետ քաշման մասին, բայց քանի որ արդեն նշեցի խաղաղության համաձայնագիրը, այստեղ մենք ունենք կրկին լուրջ մտահոգություն եւ քննադատություն, քանի որ այն չի պարունակում որևէ դրույթ, որը նախ կկարգավորեր գերիների անհապաղ վերադարձը, որը թեև Ժնևյան կոնվենցիաներով նախատեսված է, բայց ոչ մեկ չի խանգարում, որպեսզի լրացուցիչ ավելի հստակ երաշխիքներով այդ հարցը կարգավորվեր։ Ավելին դրանից հետո, այսինքն օգոստոսի 8-ից հետո բարձրաստիճան պաշտոնատար անձանց հայտարարությունները Հայաստանի շատ ավելի սահմանափակ են այդ հարցին անդրադառնում եւ վերջին երկու հնարավորությունը միջազգային հարթակներում, որը Հայաստանի վարչապետը կարող էր ունենալ, այսինքն ՄԱԿ-ում եւ ԵԽԽՎ-ում, դա մենք համարում ենք բաց թողնված, ընդ որում հնարավոր է, որ դիտավորյալ բաց թողնված հնարավորություն այդ հարցին անդրադառնալու օգտագործվել է ընդամենը, այսինքն կես նախադասությունը ընդամենը ասել վարչապետը, ասելով որ պետք է անազատության մեջ պահվող անձանց հարցը հասցեագրվի։ Ինչը դրա տակ հասկացվում, արդյոք մենք պահանջում ենք, որ այդ անձինք պետք է վերադարձվեն, արդյոք մենք ընդամենը ուզում ենք արձանագրենք, որ իրանք պահվում են, դատվում են, թե ոչինչ չունենք պահանջելու, այդ թվում նաև միջազգային հանրությունից, որը անհապաղ ողջունեց այդ համաձայնագիրը եւ կարծես թե մոռացավ, որ շատ մարդու իրավունքների հարցեր մնացին այդ համաձայնագրից դուրս, այդ թվում նաև անազատության մեջ պահվող անձանց իրավունքները։ Ինչու ենք մենք մտահոգված այդ հարցով ավելի քան գուցե նախկինում, հաշվի առնելով, որ այն արդյունավետ պաշտպանության միջոցները, որոնք որ օգտագործվել էին, բայց հիմա Հայաստանը հրաժարվում է դա կիրառեն, Ադրբեջանը մեկուսացվել է, ինչպես դուք նաև նշեցիք, ոչ միայն Կարմիր խաչի գործունեության դադարեցման համատեքստում, այլ նաև ՄԱԿ-ի գործակալությունների եւ փակման եւ իրենց գործունեության նվազեցման արտաքին որևէ մշտադիրքման միսիայի կարող է միշտ մերժել, որպեսզի այս կատարեն, այսինքն ստացվում է, որ ըստ էության որևէ անկախ մշտադիտարկման հսկողության process չկա։ Ավելին Ադրբեջանի օմբուդսմենը դա այն մեխանիզմը չէ, որի վրա կարելի է հույս դնել, վստահ լինելով, որ կայցելեն ու կարձանագրեն խնդիրները, եթե դրա կարիքը լինի։ Ինչու ենք վստահորեն դա պնդում, դա ենթադրություն չի, դա փաստահեն պնդում է, որովհետև 20 թվականից հետո հայրենադարձված գերիները, հետ խոսել ենք, արձանագրել են, որ ըստ էության նրանց նկատմամբ բռնությունը կիրառվել է եւ փաստաբանների ներկայությամբ, այսինքն հանրային պաշտպանի, որը որ ձևականորեն տրամադրվել է, եւ բուժ անձնակազմի ներկայությամբ, որոշ դեպքերում անգամ մասնակցությամբ օմբուդսմենի որպես այդպիսին, գործունեության մասին անգամ կեսբար չնել նշել, որ ինքը այցելել է կամ գոնե ինչ-որ երաշխիք ապահովել է։ Այսինքն այս անձինք, ովքեր որ մնում են հիմա 23-ը, որ հաստատված են կամ
ավելին մնում են լրիվ անպաշտպան, ինչպես դուք նշեցիք, իրականում այստեղ ես կրկին կուզենամ շեշտադրել, որ մենք ունենք արդեն 7 անձ, որոնք որ արդեն դատապարտվել են եւ այլևս հանրային դաշտում չեն երևում, այսինքն իլրոմանային 5-ի ոչ նշեց, ունենք նաև 23 թվականին, ազատությունը զրկված քաղաքացիական անձինք, ում կրկին պատերազմական հանցագործությունների համար դատապարտել են եւ նրանց որպիսության մասին միակ տարբերակը իմանալու դա իրենց ընտանիքների հետ կմահաճույքով տրամադրված զանգերն են, հատկապես հաշվառնելով, որ դրանք վերահսկվող զանգեր են, այսինքն հնարավոր չի ասել, այսինքն վստահ ենք, որ այդ անձինք երբեք չեն կարողանա հստակ ասեն, թե իրենց հետ ինչ է կատարվում եւ նրանք ունեն աջակցության կամ պաշտպանության կարիք։